Քրիստոսում, Քրիստոսով, նրա միջոցով։ Այսօրվա քարոզը ես վերնագրել եմ այսպես. Քրիստոսում, Քրիստոսով, նրա միջոցով։ Ինչ է ասում խոսքը, ով ես դու Քրիստոսում, ինչ կատարվեց քո հետ Քրիստոսի միջոցով, կատարած գործի միջոցով, ու ով ես դու Քրիստոսով։ Ես չեմ խոսում այն մասին, որ դու ասես, ես Եղեգնաձորցի Վալոդն եմ, չէ։ Ինչ կատարվեց քո հետ։ 140 տեղ կա, սիրելիներս, նոր ուխտում։ Ես ձեզ ուղղակի խրախուսում եմ, փնտրեք, գտեք, նրա մեջ, Քրիստոսի մեջ, նրանով, նրա միջոցով, նրանում, Քրիստոսում, Քրիստոսով, այս բոլոր խոսքերը նայեք, փնտրեք, ու տեսեք ինչ կատարվեց ձեր հետ, ինչ կատարվեց ձեր հետ, ինչ ասում խոսքը, ես նորից եմ ուզում ասել, Աստվածաշունչը սա միակ ճշմարիտ ու կատարյալ փաստաթուղթն է, որը որ կնքված է գառնուկի արյամբ։ Ինքը կնքված չի նոտարական կնիքով, ոչ էլ կառավարական։ Սա կնքված է գառնուկի արյամբ։ Այդ կնիքը բոլոր կնիքներից բարձր է։ Այս ճշմարտությունը, ինչ որ գրված է խոսքում, սա է ճշմարտությունը։ Ու եթե դու որպես Աստծո զավակ, որ նստած ես եկեղեցում, կամ դու որպես Աստծո զավակ, որ լսում ես մեզ, եթե դու սովորես նայել խոսքին, հավատալ խոսքին, խոսել խոսքը, այն ինչ որ խոսքն է ասում, քո իրավիճակը կփոխվի ըստ խոսքի, որովհետև դու ոչ թե նա ես, ինչ զգում ու տեսնում ես քո համար, այլ դու նա ես, ինչ խոսքն է ասում, թե դու ով ես։ Սա շատ կարևոր է։ Դու նա չես, դու այնպիսին չես, ինչպիսին քո վարքն է, ինչպիսին դու զգում ես քեզ, կամ ինչպիսին դու տեսնում ես քեզ, դու այնպիսին ես, ինչպիսին քեզ խոսքն է ասում, թե դու ինչպիսին ես։ Սա շատ կարևոր է։ Որովհետև իմ աղջիկը կարող է աչքերը բացի ու ասի, ես էլ չեմ զգում, որ ես Վարոյի աղջիկն եմ։ Ինչ կապ ունի ինքը ինչա զգում։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Դու կարող ես մի օր աչքերդ բացես ու ասես, ես էլ չեմ զգում, որ ես Աստծո զավակ եմ։ Ես էլ չեմ զգում, որ ես արդար եմ։ Ես էլ չեմ զգում, որ ես բժշկված եմ։ Ես էլ չեմ զգում, որ ես հարուստ եմ։ Որովհետև դու սովոր ես ապրել զգացողություններով, այլ ոչ թե խոսքով։ Իսկ խոսքը ասում է, որ դու Աստծո զավակ ես ու կապ չունի դու ինչ ես զգում։ Խոսքը ասում է, որ դու զավակ ես, ուրեմն դու զավակ ես։ Ես Աստծո ներկայությունը չեմ զգում։ Ուրեմն Աստված այստեղ չի։ Ոչ, սիրելիս։ Աստված ասել է, որտեղ 2 ու 3 հոգի հավաքվեն, ես ընդեղ եմ նրանց մեջ։ Այդպես է թե չէ։ Դա քեզանից է, որ դու չես զգում, ինքս տեղ է։ Կարող է ինչ որ լավ չփառաբանեցինք, սենց մարմինս չի փշաքաղվում։ Չէ։ Մենք կարանք ընդհանրապես չփառաբանենք։ Մեկը ինքը գալու է։ Մենք չենք փառաբանում, որ զգանք, մենք փառաբանում ենք, որովհետև նա արժանի է փառքերի։ Հասկանում եք։ Մի հատ երկրպագ եմ, որ զգամ։ Չէ։ Հավատացյալը չի ապրում զգացողություններով։ Հավատացյալը
ապրում է խոսքով։ Բայց ես սովոր եմ ամեն ինչը զգամ, սենց զգամ։ Մի գուցե առավոտ մի օր արթնանաս ու չզգաս, որ Աստված քեզ սիրում է։ Ասես, ոնց որ ես չեմ զգում, որ Աստված ինձ սիրում է։ Ուրեմն Աստված քեզ չի սիրում։ Մենք ապրում ենք խոսքով։ Խոսքով, սիրելիներս։ Ամեն։ Խոսքն է մեր կյանքի հիմքը ու հավատքը, ոչ թե զգացողությունները։ Մարմնավոր քրիստոնյան ապրում է զգացողություններով, հոգևոր քրիստոնյան ապրում է խոսքով, հավատալով խոսքին, հավատքով։ Ամեն։ Առաջի բանը, որ ուզում եմ կարդալ, Քրիստոսում, Քրիստոսով եւ նրա միջոցով։ Հովհաննես 15, 5 եւ 7-րդ խոսքերը։ Գրեք սրանք։ Գրեք Հովհաննես 15, 5 եւ 7։ Հա։ Ես որդն եմ, դուք ճյուղերը, Տեր Հիսուսը ասում է, նա որ ինձանում մնում է եւ ես նրանում, նա շատ պտուղ է բերում, որովհետեւ առանց ինձ ոչինչ չեք կարող անել։ Եթե կենաք ինձանում, մնաք ինձանում, ես խոսում եմ Քրիստոսում։ Քրիստոս ասում է ինձանում, սա նշանակում է Քրիստոսում։ Եվ իմ խոսքերը ձեզանում, ինչ էլ որ կամենաք, կխնդրեք եւ կլինի ձեզ։ Սա իմ ընկերոջ ամենասիրած խոսքն է, Հովև Արսենի։ Եթե կենաք ինձանում ու իմ խոսքերը ձեզանում, ինչ էլ որ խնդրեք։ Դուք ասես, ինչ էլ որ խնդրեմ, հա, խոսքը ասում է, ինչ էլ որ խնդրեք։ Հա, ես ինչ լավ բան է։ Լավ բան է ինչի, որ ինչ էլ որ խնդրես կլինի քեզ։ Լավ բան է այն է, որ կենաս Քրիստոսում ու Քրիստոսի խոսքը քեզանում։ Ինչպես է Աստծո խոսքը կենում ինձանում։ Ինչքանով է Աստծո խոսքը կենում ինձանում։ Ինչքանով ես հավատում եմ խոսքին, խոսում եմ խոսքը ու կատարում եմ խոսքը։ Աստծո խոսքը մնում է ինձանում, կենում է ինձանում, այնքանով, ինչքանով ես հավատում եմ խոսքին, խոսում եմ խոսքը ու պահում եմ խոսքը կամ կատարում եմ խոսքը։ Եթե ես չեմ պահում խոսքը, եթե ես չեմ հավատում այդ խոսքին, այդ խոսքը ինձանում չի կենում։ Ինչքանով եմ ես մնում Քրիստոսում, ինչքանով որ ես իր հետ կապված եմ։ Նայեք, Աստծո խոսքը ասում է, որ մենք վայրի ձիթենիներ ենք, վայրի թզենի ենք, վայրի։ Ու մենք պատվաստվեցինք բնական թզենու վրա, հա? Ստեղ Տեր Հիսուս Քրիստոսը ասում է, խոսում է որդի մասին, ասում է, ես որդն եմ, դուք ճյուղն եք։ Ճյուղը ինքը իրանից պտուղ չի կարա տա, սիրելիներս։ Վայրի թզենին ինքը նույնպես պտուղ է տալիս, բայց իր պտուղը դառն է, փոքր ու դառը թուզերը։ Բայց մենք պատվաստվեցինք բնական թզենու վրա, այսինքն մեր ճյուղը կտրեցին, այն մասը ճյուղի, որ պտուղ է տալիս, կտրեցին բնական թզենին, կտրեցին բնական թզենին խաչի վրա, նիզակով, հա, ծանոթ պատմություն է, կտրեցին ու քեզ դրեցին, պատվաստեցին Քրիստոսի կողի մեջ, հա, ու ինչ կատարվեց, հիմա դու էլ ոչ թե տալիս ես վայրի պտուղ, այլ այն, ինչ որ բնական թզենին է տալիս, այսինքն քո հյութը, քո արմատը փոխվեց, քո արմատը վայրի թզենու արմատն էր, հիմա քո արմատը Քրիստոսի արմատն է,
խավարում էր քո արմատը, խավարից էր քաշում այդ սոկերը ջրերը, հիմա քո արմատը քաշում է լույսից։ Ու եթե դու չհասկանաս քո հետ ինչ կատարվեց, որն էր այդ պատվաստումը, երբ որ դու վերստին ծնվեցիր, դու պատվաստվեցիր Քրիստոսում, դու միշտ կփորձես պտուղ տաս ու քո մոտ չի ստացվի։ Բայց քեզ միայն պետք է կենալ, մնալ այս բնական թզենու վրա, որը որ իր արմատներից քեզ ծնուցում է։ Քեզ պետք է մնալ այս որդատունկի վրա սիրելիս, որը որ ուղղակի իր մեջ մնալով սոկերը քաշում է, բերում է ու դու պտուղ ես տալիս, խաղող ես տալիս։ Աստվածաշնչում կյանք բառը, գիտեք, սեր բառը օրինակ Աստվածաշնչում, մենք հայերեն ունենք մի բառ սեր, բայց հունարենում 4 բառ է։ Նույնպես կյանք բառը հունարենում 4 տարբեր բառեր են, որպեսզի ես ձեզ շատ աստվածաբանական տերմիններով չբեռնեմ, ես ուզում եմ խոսել 2 բառից։ Մեկը բիոս բառն է, որ նշանակում է կյանք, սա կենսաբանական կյանքն է։ Մեկը զոե բառն է, որ նշանակում է կյանք, սա աստվածային կյանքն է։ Մենք ծնվեցինք Աստծուց։ Ամեն։ Մենք ունեցանք աստվածային կյանք, զոեն։ Բիոսը, սա կենսաբանական կյանքն է։ Երբ որ Աստված Ադամին ասեց, երբ որ այս ծառից ուտես մահով կմեռնես, ինքը ի նկատի չուներ քո մոտ բիոսը կավարտվի, ինքը ի նկատի ուներ զոեն քո մոտ կավարտվի, այնտեղ զոե բառն է գրած, այսինքն ինձանից աստվածային կյանքից կկտրվես, իսկ երբ որ սատանան եկավ, ասեց չէ, տենց չի, քո մոտ բիոսը չի գնա, կերտես, հասկանում եք ինչ եմ ասում։ Ու կերավ ասում է, հա էլ ես այս բիոսը պահում եմ։ Այնինչ Աստվածը նկատի ուներ աստվածային կյանքը։ Իրանք կտրվեցին Աստծուց անհնազանդության պատճառով։ Ցանկացած հավատացյալ, ով ծնվում է Աստծուց, նրա մոտ նա կպնում է զոե կյանքին, Աստված տալիս է իր կյանքը, հավիտենական կյանքը, զոեն, սա այն կյանքն է, որով ապրում է Աստված, զոեն այն կյանքն է, որով ապրում էր Քրիստոս, երբ որ դու վերստին ծնվում ես, դու ունենում ես զոեն։ Աստվածաշնչում բազմաթիվ տեղեր կա գրված, բայց ես մի քանիսը ասեմ, տեսեք, Հովհաննես 1:12, սակայն նրանց, ովքեր ընդունեցին նրան եւ հավատացին նրա անվան իշխանությանը, նրանց իշխանություն տրվեց Աստծո որդիներ լինելու։ Նրանք չծնվեցին արյունից ոչ էլ մարդու կամքից, այլ ծնվեցին Աստծուց։ Սա զոե կյանքն է։ Առաջի Պետրոս 1:23 գրված է, որ մենք ծնվեցինք խոսքից։ Սա զոե կյանքն է, այսինքն Քրիստոսից։ Հովհաննես 3:5-6, այդտեղ գրված է, որ մենք ծնվեցինք հոգուց, Սուրբ Հոգուց։ Աստծո խոսքում է գրված, որ դու ծնվել ես հորից, ծնվել ես որդուց ու ծնվել ես Սուրբ Հոգուց։ Դու ունես զոե կյանքը։ Դուք հասկանում եք ինձ։ Ինձ հա, ամեն, հալելույա։ Սենց ուշադիր նայում եք ինձ դեմ։ Հալելույա։ Դու ունես այն կյանքը, որը որ ուներ Հիսուսը։ Երկրորդ Պետրոս 1:4-ում ասում է, որ դու մասնակից ես եղել, կցվել ես աստվածային կյանքին։ Հիմա, ինչպես է սա եղել։ Երբ որ դու պատվաստվել ես Քրիստոսում, երբ որ դու որպես վայրի թզենի պատվաստվել ես բնական թզենու մեջ, արդեն արմատից գալիս է զոե կյանքը քո մեջ, և դա գալիս է քո հոգու մեջ, ու եթե դու չունես փոխհարաբերություն Սուրբ Հոգու հետ, դու չես հասկանա այս մասին, դու չես կարող ապրել այդ կյանքով, դու կապաշխարես, բայց այդ կյանքը չի դրսևորվի քո մեջ, զոե կյանքը քո մեջ չի դրսևորվի։
Երբ որ մարդը հասկանում է, թե ինչ կյանք դրվեց իր մեջ, Հիսուս ասում է ինձ հավատացողը հավիտենական կյանք ունի։ Սա զոհե բառն է սիրելիներս։ Չի ասում ինձ հավատացողը հավիտենական կյանք կունենա երկնքում, երբ որ մահանա գնա երկինք, չէ։ Տեր ասում է հիմա ինձ հավատացողը հավիտենական կյանք ունի, երբ հիմա երբ որ ապաշխարեց, ոնց եղավ, հենց ընդունեց Հիսուսին, հավիտենական կյանք եկավ իր մեջ, զոհե կյանք եկավ իր մեջ։ Բայց հիմա ես ինչ կարամ անեմ, ես կարող եմ օգտագործեմ դա, ես կարող եմ ապրել այդ կյանքով, այս աշխարհը քեզ կասի, գնա, գլուխդ կախի, վերև մի նայ, քուջուջ արա, մտածի միայն քո աշխարհիկ հոգսերով, մտածի խրվի աշխատանքի մեջ, մտածի քո օրհնությունը այդ աշխատանքի մեջ է, մի օր ավել աշխատեմ, մի ժամ ավել աշխատեմ, այնինչ քո օրհնությունը այն կյանքի մեջ է, այն արքայության մեջ է, որը որ քեզ արդեն երկնքից տրված է սիրելիս։ Հիսուսը ասում է մի փնտրեք են, ինչ որ հեթանոսներն են փնտրում։ Իսկ ինչ են փնտրում հեթանոսները։ Ինչ պիտի ուտեմ, ինչ պիտի հագնեմ։ Մի փնտրեք։ Չէ, ես սովոր եմ փնտրեմ, ինչ պիտի ուտեմ, ինչ պիտի հագնեմ, իմ երեխեքը ինչ պիտի ուտեն, ինչ պիտի հագնեն։ Տերը ասում է մի փնտրեք այդ։ Այդ հեթանոսներ են փնտրում։ Բա ինչ անենք։ Չի ասում մի մտածի այդ ուղղությամբ, չի ասում դու դա չես ունենա։ Ասում է մի հատ բան կա, դու դրա հետևից մի գնա։ Դու այն մի կողմ գնա, այն մի կողմ մի գնա։ Դու դա не ходи, туда ходи. Почему? А то снег в башку попадет. Որ снег в башку не попадет. Նայեք երիտասարդները չեն ծիծաղում, որտեղ իրանք այդ կինոն չեն տեսել։ Ես ինչ ուժեղ պատանեկան, այս ինչ լեզուներով աղոթք կա։ Մեր պատանիները ինչ են անում։ Հալելույա, փոթորիկ է մեր պատանեկանում։ Սիրելիս, բա ուր գնամ այդ կյանքի հետևից, արքայության հետևից։ Քո ներսում դու ունես աստվածային կյանք։ Քո ներսում դուռը փակեք, որտեղ աղմուկը ավելանում է։ Աստված քո մեջ դրել է իր կյանքը։ Եթե դու սա չհասկանաս, դու չես կարող ապրել գերբնականի մեջ։ Ամեն։ Առաջի Պետրոս 1:23 Կամ լավ, եկեք չկանգնենք սրա վրա, երկրորդ Կորինթացիս 5:17 Ինչ ասում Հիսուսը, ինչպես անա նախատեսել, որ դու կենաս նրանում, ինքն էլ քեզանում, ամեն։ Երկրորդ բանը, ինչ ասում խոսքը, ով ենք մենք, որտեղ Քրիստոսի մեջ, երկրորդ Կորինթացիս 5:17 Ուրեմն եթե մեկը Քրիստոսում է, տեսեք Քրիստոսում, Քրիստոսի մեջ Դու կասես, բայց ես Քրիստոսում եմ, բա որտեղ ես, բա ուր ես, բա որն է իմ դիրքը, ես անցած անգամ խոսում էի աղոթքից, հաճախ մենք այս դիրքից ենք աղոթում, տակից, այս հարցը ոնց է լուծվելու, շնչի մակարդակով, մտքի, մենք մտածում ենք, դե ինձ այսօր հացա պետք ես աղոթեմ, մենք մտածում ենք ու աղոթում ենք, ու մեր աղոթքը, մեր մտքի մակարդակից վեր չի բարձրանում, Այնինչ մեզ պետք է աղոթել հոգու մակարդակով, ստեղից, որտեղ ես դու, որն է քո դիրքը, Քրիստոսի մեջ, հոր, աջ, կողքում, ասում է, եթե մեկը Քրիստոսում է, որտեղ որ Քրիստոսն է, դու Քրիստոսի մեջ ես, դու մկրտվել ես Քրիստոսի մեջ, ամեն, նա նոր արարած է, Հները անցան, հիմա ամեն բան նոր է։ Ասա իմ հետ, ասա, ես Քրիստոսում եմ։ Չէ, ես ոնց որ կաթոլիկ եկեղեցի լինի, մի վարքյան։ Մի հատ կյանքի խոսքի պես, ասա, ես Քրիստոսում եմ։ Այսի կյանքի խոսքա։ Ես նոր արարած եմ։ Հները անցան,
Ամեն բան նոր է։ Ամեն։ Այսի կյանքի խոսքի նման էր։ Թե չէ։ Չէ։ Ոչ կարանտինից հետո առաջի օրն է։ Հետ ենք սովորել։ Համել քիչ ենք։ Սիրելիներս, դու Քրիստոսում ես։ Դու նոր արարած ես։ Հները անցան, հին մտածելակերպ անցավ, հին ձևով դատել անցավ, գիտես ինչի, որտեվ դու նոր արարած ես, հին ձևով պտուղ տալը անցավ, շատերը ասում են միայն, մտածում են, չեն հավատում, բայց մտածում են, սենց, ես Քրիստոսի մեջ եմ, ես նոր արարած եմ, անգիր, բիբլեսկում տվել են, ասել են անգիր արա, ու վերջ տեղ կանգնում են, էդ ինչ է, հներն անցան հիմա ամեն բան նոր է, ես ինչ խոսք է, լավ ես մի քիչ հասկանում եմ, որ ես Քրիստոսում եմ, մի քիչ հասկանում եմ, որ ես նոր արարած եմ, ես չեմ հասկանում, ինչ ասել է հները անցան ամեն բան նոր է, ինչ կոմունիզմը անցավ ու մեկը գալիս է ասում է, երեք ես ավտոյի տակ էի ընկնում ու հանգարց չընկա ու ասում է, եղբայր, հներն անցան հիմա ամեն ինչ նոր է, ասում է ես անցած կյանքում ինչ որ մինչև ապաշխարել ես, չգիտեմ, աղքատ էի, հիմի սենց հարուստ եմ, հա եղբայր հները անցան ամեն բան նոր է։ Սա սրա մասին չի։ Ստեղ գրած չի, որ երեք անցավ, այսօր ամեն ինչ նոր է։ Ստեղ գրած չի, եւ 2020 թիվը նոր տարվան մենք կանգնենք իրար ասենք 2021 թիվն արդեն եւ հները անցան ու հիմա ամեն բան նոր է։ Ոչ, սիրելիներս։ Ստեղ ուրիշ բան է գրած։ Ստեղ գրած է, որ դու Քրիստոսում ես ու դու նոր արարած ես։ Ու եթե դու հավատում ես, որ դու Քրիստոսում ես, դու պիտի հավատաս, որ դու նոր արարած ես, նոր էություն ես, նոր տեսակ ես։ Սա ինչ արարած է, Աստված ու մարդ իրար հետ խառնված։ Ես գիտեմ, խաչիկը մենակ մարդ է, փաստորեն Աստված եկել է ու բնակվում է խաչիկի մեջ։ Մենք գիտենք Կոլյան հասարակ մարդ է, չէ, Կոլյան հասարակ մարդ չի, Աստվածա մարդ է, որովհետև Կոլյայի մեջ եկել է Աստված ու բնակվում է, ու հիմա Աստված անսահման բնակվում է Կոլյայի մեջ, դուք պատկերացնում եք Կոլյան ինչեր կարա անի։ Մենք երբեմն խոսքը կարդում ենք, մեզ թվում է, այն որ, չգիտեմ, այն որ կենաց են, ասում են, երջանիկ ապրեք, իրանք էլ չեն հասկանում իրանց կենացին, ասում են, որ շուտ խմեն, կամ այն ամենակարճեն, երեք հարսանիք էի դրա համար։ Երեք բարձր մեզ նստացրել են դինամիկների տակ ու բարձր մի հատ երգ են միացրել, ուր որ գնաս հետդ կգամ, Ժամ Կոչյան։ Սենց ասում եմ վաղ աշկիս մեր փառաբանությունը հետ լինի, ուր որ գնաս հետդ կգամ, պրոստը Հիսուսին։ Նման է, չէ, ուր գնաս ես կգամ, ինչ ասես կանեմ։ Jesus culture-ը Ժամ Կոչյանից բան է։ Գիտեք ինչ եմ ուզում ասեմ, Աստվածաշնչում բարեմաղթանքներ գրած չի, Աստվածաշնչում ճշմարտություններ է գրած, ու Աստվածաշնչում գրված է, որ Քրիստոսին հարություն տվող հոգին, այդ շատ ուժեղ զորություն է, մեռելներից Քրիստոսին հարություն տվողը, ինքը քո մեջ է բնակվում, ուղղակի դու այնքան ես սահմանափակել Սուրբ Հոգուն, որ ինքը չի գործում, որովհետև ինքը քո մեջ է, դու պիտի գործես, որ ինքը գործի։ Ուստեղ է, որ խոսքը ասում է, հները անցան, հիմա ամեն բան նոր է, անցավ հին մտածելակերպը, անցավ հին ձևով դատելը, ես նոր արարած եմ, անցավ հին վարքը, անցան հին մեղքերը,
անցան հին սովորությունները, եթե չի անցել, ուրեմն ես չեմ հավատում, որ Քրիստոսում եմ, ուրեմն ես չեմ հավատում, որ ես նոր արարած եմ, ուրեմն ես չգիտեմ դրա մասին, որովհետև երբ որ ես իմանում եմ, որ ես Քրիստոսում եմ, երբ որ ես հասկանում եմ, որ ես նոր արարած եմ, հները անցնում է, հասկանում եք, հին ձևի խոսելը անցնում է, հին ձևի դատելը անցնում է, հին խորամանկությունը անցնում է, որովհետև դուք մի հատ ձեզ գաղտնիք ասեմ, խորամանկ մարդիկ, այդ աֆերիստ բառն է, հայերեն աֆերիստ, իրանք գիտեն, ոչ մեկ չի հասկանում, որ իրանք աֆերիստ են, իրանք չգիտեն, որ բոլորը հասկանում են, որ իրանք խորամանկ են, բոլորն են հասկանում, հիմա գիտեք ինչ է կատարվում, եթե չի անցել դա, ուրեմն ես չեմ հավատացել, երբ որ դու հասկանում ես, որ դու Քրիստոսում ես, դու որտեղ ես, դու ձեր թաղում չես, դու ձեր դպրոցում չես, դու ձեր ինստիտուտում չես, ձեր խանութում չես, ձեր քաղաքում չես, նույնիսկ ձեր եկեղեցու մասին չի խոսքը, բա որտեղ եմ, Քրիստոսում, դու Քրիստոսի մեջ ես, իրա մի մասնիկն ես, ու Քրիստոս ամեն ինչ գիտի, ու դու նոր արարած ես, որովհետև դու Քրիստոսում ես, երբ որ դու սա հասկանում ես, քո մոտ հներ անցնում է, դեր ես չեմ կարող հին ձևի դատեմ, հասկանում եք, սա այն է, ինչ որ խոսքն է ասում, ու եթե դու հավատաս, որ դու Քրիստոսում ես, եթե դու հավատաս միայն, գիտես, այս մի խոսքը դու կարաս վերցնես, սա Աստվածաշնչի կենտրոնական խոսքերից մեկն է, բոլոր Աստվածաշնչյան դպրոցներում այս խոսքը անգիր է, բայց անգիր անելով դու խոսքը չես հասկանում, վերցրա ուսումնասիրի այս խոսքը, վերցրա ու խոսա այս խոսքը, մտորի այս խոսքի շուրջ, երկրորդ Կորինթացիս 5:17 գրի սա, գրի քո ձեռքի մեջ, գրի քո աչքերի առաջ, կարդա այս խոսքը, ուրեմն եթե մեկը Քրիստոսում է, նա նոր արարած է, կետ, հները անցան, հիմա ամեն բան նոր եղավ, ու քայլի ասա, ես Քրիստոսում եմ, ես նոր արարած եմ, ես հինը չեմ, ես նորն եմ, որովհետև ես մեր բակում չեմ, մեր տանը չեմ, ես Քրիստոսի մեջ եմ, ես նոր արարած եմ, ու եթե ես Քրիստոսում եմ, եթե ես նոր արարած եմ, հները անցան, ամեն բան նոր եղավ, հին մատակարարումը անցավ, ամեն բան նոր եղավ, հին մտածելակերպ անցավ, ամեն բան նոր եղավ, հին հիվանդությունը անցավ, ամեն բան նոր եղավ, հին դատողությունը անցավ, ամեն բան նոր եղավ, որովհետև եթե դու սա չհասկանաս, դու չհասկացար քո հետ ինչ եղավ, դու չհասկացար քրիստոնեությունը, ու դու կփորձես, ինչ որ սենց, գիտեք շատերը ինչ են անում, սենց փորձում են մագլցեն, ճանգրելով, ես այս պատվիրանը պայեմ եմ պատվիրանը, ու իրանք տենց էլ չեն հասկանում իրանց հետ ինչ եղավ, ու թեև ես խոսում եմ այս մասին, խոսում եմ, մեր մոտ էլ շատերը կան, որ չեն հասկանում, սիրելիս ուղղակի բացիր սիրտդ, բարձիր միտքդ, որպեսզի ընդունես սա, դու նոր արարած ես, որովհետև դու Քրիստոսում ես, ու այս պատճառով, ու միայն այս պատճառով, հները անցան, ամեն բան նոր է քո կյանքում, հալելույա, Հռոմեացիս 8:1 Ուրեմն հիմա ոչ մի դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսի մեջ եղողների համար, որտեղ եղողների համար, Հիսուս Քրիստոսում, Քրիստոսի մեջ եղողների համար չկա ոչ մի դատապարտություն, դուք ասես, բայց այդ խոսքը շարունակություն էլ ունի, Հովիվ ջան, ովքեր մարմնավորապես չեն ապրում, այլ հոգևորապես, իսկ ես քեզ կասեմ սիրելիս, այո, սա շատ լավ խոսք է, բայց դա բնագրում գրած չի, երբ որ դու ուսումնասիրում ես հունարեն բնագիրը, դու տեսնում ես, որ շատ բնագրերում, շատ բնագիր ձեռագրերում, սա գրված չի,
Արարատ թարգմանության մեջ ուղղակի ավելացված է սա։ Այլ հոգևորապես, որպեսզի միտքը հասկանալի դառնա, բայց սա բնագրում գրած չի։ Ուզում եք մի տեղ էլ ասեմ, որ բնագրում գրած չի։ Հակոբոս 5-րդ գլուխ գրված է ոմանց վախով բերեք դեպի Աստծուն։ Այդ ոմանց վախովը բնագրում ուրիշ կերպ է գրած։ Գրած է մարդկանց բերեք Աստծուն Աստծո երկյուղով։ Լավ է չէ, որ հունարեն ենք սովորում։ Բնագիրը կարողանում ենք նայել։ Լավ ինչ է գրած Հռոմեացիս 8:1, որ եթե դու Քրիստոսում ես, չկա քո համար դատապարտություն։ Ես քեզ ուզում եմ հարց տամ, դու Քրիստոսում ես, թե չէ։ Հələ ով է Քրիստոսում, թո ձեր բարձացնի։ Այն երեխան քնածա դրա համար ձեր չբարձացնում։ Փուջուր արևիկը։ Մենք բոլորս Քրիստոսում ենք, ասեմն էլա քնած։ Մենք բոլորս Քրիստոսում ենք։ Ու դու կասես, մի վարքյան հովիվ ջան, բայց երբեմն ես այս դատապարտություն եմ զգում։ Բացում ես այս խոսքը, ասում ես, ես Քրիստոսում եմ։ Իմ համար չկա դատապարտություն, որովհետև ես Քրիստոսում եմ։ Ու քանի որ ես Քրիստոսում եմ, ես նոր արարած եմ, ու քանի որ ես նոր արարած եմ, հները անցավ, ամեն բան նոր եղավ, այդ պատճառով էլ իմ համար չկա դատապարտություն։ Հասկանում եք ինչի է դատապարտություն գալիս։ Մեղքի պատճառով։ Հասկանում եք ինչի է մեղք գալիս։ Ինչի է մարդը մեղքի մեջ ընկնում, որովհետև ինքը չի հավատում, որ նոր արարած է, որովհետև ինքը չի հավատում, որ ինքը Քրիստոսում է, որովհետև ինքը չի հասկացել ու չի հավատում, որ հները անցան, հիմա ամեն բան նոր է։ Դրա համար է գալիս դատապարտությունը։ Կողոսացիս 1:13-14 Քրիստոսի մասին է խոսքը։ Ասում է Քրիստոս մեզ խավարի իշխանությունից ազատեց եւ մեզ հոր մասին է խոսքը կներեք հայրը մեզ որը մեզ խավարի իշխանությունից ազատեց եւ մեզ իր սիրելու որդու արքայության մեջ փոխադրեց որի միջոցով Քրիստոսի մասին է խոսքը որդու մասին է խոսքը որդու միջոցով ունենք փրկություն մեղքերի թողություն ինչ ունենք մենք որդու միջոցով փրկություն Եվ մեղքերի թողություն։ Ունենք, թե կունենանք։ Մենք Քրիստոսի միջոցով ինչ ունենք։ Փրկություն, ինչ ունենք։ Մեղքերի թողություն։ Չէ, ես փրկություն կունենամ։ Չէ, խոսքը չի ասում դու կունենաս։ Խոսքը ասում է դու փրկություն ունես։ Բայց դա քո միջոցով չի սիրելիս։ Դա քո գործերի միջոցով չի, ասեմ, առավել ևս։ Փրկությունը Քո գործերից չի, բա ինչի միջոցով է, Քրիստոսի միջոցով է, ու դու հիմա ես կունենամ փրկություն, չէ, դու հիմա ունես փրկություն, ու շատերին թվում է իրանք կորցրեցին իրանց փրկությունը, էլի փրկվեցին, կորցրեցին, ապաշխարեցին, փրկվեցին, մեղ գործեցին, կորցրեցին, ապաշխարեցին, փրկվեցին, ինչի մասին է խոսքը, Փաստորեն քեզ քո ապաշխարությունն է փրկում։ Հիշում եք մենք տենց երբ որ մի անգամ ես ասում, թվում է նորմալ է։ Ես մեղք եմ գործում, կորցնում եմ իմ փրկությունը, ես ապաշխարում եմ, փրկվում եմ։ Բայց հետո մեղք եմ գործում, կորցնում եմ, ապաշխարում եմ, փրկվում եմ։ Մեղք եմ գործում, կորցնում եմ, ապաշխարում եմ, փրկվում եմ։ Փաստորեն ես ինձ փրկում եմ իմ ապաշխարությունով։ Աստորեն ես Ռեմբոն եմ, Հիսուսը իզուր եկավ, եթե ես կարամ ինձ փրկեմ իմ ապաշխարությունով։ Մեղքը ամենապիղծ թշնամիներից մեկն է հավատացյալի համար։ Երկրորդ ամենապիղծ թշնամին հավատացյալի համար դա սատանան է։ Բայց հավատացյալի համար ամենավտանգավոր թշնամին ոչ թե մեղքն է, ոչ թե սատանան է, այլ տգիտությունն է, խոսքը չիմանալն է, որովհետև եւ մեղքը
եւ սատանան իրանք պարտված թշնամիներ են։ Հիսուսը հաղթել է մեղքին եւ սատանային, բայց քո խոսքը չիմանալը, քո տգիտությունը քեզ կործանելու է, որովհետեւ իմ ժողովուրդը կործանվում է թե մեղքի, թե սատանայի գիտություն չունենալու պատճառով, որտեվ իմ ժողովուրդը չգիտի, որ ես հաղթել եմ մեղքին ու այդ հաղթանակը տվել եմ իրանց, իմ ժողովուրդը չգիտի, որ մենք հաղթել ենք։ Ասում է, եւ դուք խոսում Եփեսացիների մեջ խոսում է իշխանությունների մասին, հոգևոր ասում է, եւ դուք հաղթել եք իրանց։ Այդ մենք երբ հաղթեցինք դևերին, երբ մենք հաղթեցինք մեղքին, այդ երբ մենք հաղթեցինք սատանային, երբ եղավ այդ։ Այո, խաչի վրա, Հիսուսի մեջ մենք հաղթեցինք։ Հիսուսը ամբողջ մարդկության պատկերն էր։ Ինքը հաղթեց, Գոլյան հաղթեց, ինքը հաղթեց, Արփիկը հաղթեց, ինքը որպես մարդ հաղթեց, ինքը այդ հաղթանակը թողեց խաչի վրա ու իջավ ու դու խաչվեցիր իր հետ, ինքը հաղթեց, դու իր հետ հաղթեցիր, այստեղ է հաղթանակը։ Հավատացյալի մեծագույն թշնամին սա խոսքը չիմանալն է։ Իմ ժողովուրդը կործանվում է գիտություն չունենալու պատճառով։ Ինչի, որովհետև դու ընտրեցիր չիմանալ։ Մարդ ընտրում է խոսքը չուսումնասիրելը, մարդը ընտրում է խոսքը չիմանալը, մարդը ընտրում է, սա գրած է Ովսե 4:6-ում, մարդը ընտրում է, դու կարաս այս խոսքը անգիր իմանաս, ես քեզ ասեմ, բայց այս խոսքը չի փոխի քո կյանքը, որովհետև դու այս խոսքը անգիր գիտես, բայց դու խոսքը չես կարդում։ Իմ ժողովուրդը բնաջինջ եղավ գիտություն չունենալու պատճառով, ինչի գիտություն չունի իմ ժողովուրդը, որովհետև դու մերժեցիր գիտությունը։ Սա ամենավտանգավոր բանն է հավատացյալի կյանքում։ Եվ որ Աստծո զավակը ունենալով Աստծո խոսքը, բացարձակ ճշմարտություն, հաստատուղթ, որը որ կնքված է Քրիստոսի արյամբ, որտեղ որ գրված է մեր ապրելու ձևը, Աստծո նամակն է սա, թե մենք ինչպիսին ենք, թե ինչպիսին Աստված մեզ տեսնում, նա ընտրում է չուսումնասիրել խոսքը, նա ընտրում է չկարդալ խոսքը, նա ընտրում է տգիտությունը, անգիտությունը, հակառակ նրան, որ ընտրի խոսքը ուսումնասիրելը։ Սիրելիները, սա շատ կարևոր բան է։ Չէ, ես ժամանակ չունեմ։ Շատերը ժամանակ ունեն աշխատելու, ժամանակ ունեն բամբասելու, ժամանակ ունեն հեռուստացույց նայելու, ժամանակ, իրանք վատնում են իրանք ժամանակը, իրանք սպանում են իրանք ժամանակը, իրանք մերցնում են իրանք ժամանակը, այն բանը, որ դու հետ չես կարա բերես, դու այդ ժամանակը հետ չես կարա բերես, վերջ, գնաց անցավ, այս մի րոպեն անցավ, վերջ, էլ մենք հետ չեն կարա բերենք, ի տարբերություն, որ իրանք կարդան ու ուսումնասիրեն խոսքը։ Սա է պատճառը, որ շատերի կյանքը չի փոխվում։ Սա է պատճառը, որ շատերին երբ որ ասում ես, լսի, դու բժշկված ես, դու գոռում ես, ինքը ասում է, բայց է իմ հիվանդությունը։ Դու ասում ես, բայց կապ չունի, դու ինչ ես տեսնում քո մարմնի մեջ։ Կապ ունի, ինչ է խոսքը ասում։ Խոսքը չի ասում, որ դու հիվանդ ես։ Երեք մի զույգի հետ ենք խոսում, շատ քաղցր զույգ են։ Ասում եմ, լավ, որ վարակվեցի, ինչ ասեմ։ Այդ փաստ, ասում եմ, փաստը փաստ է։ Բայց դու Հիսուսի վերքերով բժշկված ես։ Մենք չենք ասում դու ասես, դու փաստը մի կողմ դնես։ Այո, բժիշկը ասել է, որ դրական է։ Ես վարակվել եմ։ Բայց իմ բժիշկը ինքն է,
Ինքը ասում է, որ ես բժշկված եմ։ Ու ինչին եմ ես հավատում։ Դա է կատարվում իմ կյանքում։ Չնորոգված մտածելակերպ ինքը չի կարողանում, ես պիտի շոշափեմ, ես պիտի կպնեմ, ահա, այսի խաչա ես շոշափեցի։ Հավատքը ասում է կապ չունի, ես ինչ եմ տեսնում։ Խոսքը ասում է, սա ճշմարտություն է։ Ես հավատում եմ խոսքին, ես խոսում եմ խոսքը ու դա կատարվում է, որովհետև հավատքը չերևացող բաների ապացույցն է։ Չերևացող բաների ապացույցն է։ Դուք ասեք, դե ես հավատք ունեմ։ Քո բժշկությունը չերևացող է։ Չերևացող է։ Երևացողը քո հիվանդությունն է։ Հավատքը չերևացող բաների ապացույցն է։ Ու այդ չերևացողներով Եբրայեցիներ 11:3-ը կասի, բոլոր երևացողները ստեղծվեցին։ Իսկ այդ չերևացողը ի՞նչն է, Աստծո խոսքն է։ Խոսքը, Աստծո խոսքը բոլոր երևացող նյութական բաների շինանյութն է։ Ես կարանտինի ժամանակ շատ վիդեոներ եմ արել, բայց sense ձեզ չեմ ասել այդ ամեն ինչը։ Ցանկացած երևացող բանի շինանյութ չերևացողն է։ Եբրայեցիների 11:3-ում գրված է, եւ այս երևացողները բոլորը չերևացողներից եղան։ Չերևացողներից եղան։ Ամեն։ Եկեք կանգնենք խոսքի վրա։ Ես էլ առաջ չեմ գնալու։ Կգա Սարփիկ ջան։ Հալելույա Տեր։ Հալելույա։ Շատ խոսքեր ունեի, չգիտեմ, միգուցե հավանաբար ավագների ծառայության եք խոսանք։ Շարունակությունը 1, 2, 3, 4, 5 6 խոսքեր կա, որ պիտի խոսանք, բայց Տերը ասում է հերիքա։ Եկեք մարսենք ես։ Ով ես դու հարուստ ես։ Ով ես դու Քրիստոսում ես։ Դու իր մեջ պիտի կենաս ու խոսքը քո մեջ։ Ով ես դու նոր արարած ես։ Ով ես դու ներված ես Քրիստոսում։ Ով ես դու բժշկված ես։ Հաջորդ խոսքը որ պիտի կարդայի, որ նրա վերքերով դուք բժշկվեցիք, սա խոսքն ասում։ Ով ես դու արդար ես։ Ով ես դու սուրբ ես։ Հալելույա։ Եկեք աղոթ կանենք։ Եկեք գիտեք ինչ աղոթ կանենք։ Եկեք այսօր սրտանց աղոթ կանենք։ Ասենք Տեր, երբեմն մեզ ավելի հեշտ է ընդունել այն, ինչ որ կա, այլ ոչ թե այն, ինչ որ քո խոսքն ասում։ Ու այս պատճառով էլ մենք չենք փոխվում ըստ քո խոսքի։ Գիտես, դու կասես, ես հավատում եմ, որ ես հարուստ եմ։ Արի ստուգենք։ Դու ցանում ես հարուստի պես։ Դու խոսում ես հարուստի պես։ Դու տալիս ես դասանորդ։ Դու առևտուր ես անում հարուստի պես։ Ուրեմն դու չես հավատում, որ դու հարուստ ես։ Դու կասես, բայց որտեղից։ Ես կասեմ, սկզբում խոսքն է։ Սկզբում խոսքն է։ Գիտես, շատ չեմ ուզում բացեմ հագագծերը, բայց երբ որ դու ինչ-որ մեկին պիտի նվեր առնես, իմ համար եմ ասում, երբ որ ես ինչ-որ մեկին պիտի նվեր առնեմ, կապ չունի իմ գրպանում ինչքան փող կա։ Միգուցե իմ գրպանում 5000 դրամ փող է կամ 10000 դրամ փող է, որը որ 5000-ը գազ լցրեցի ու գնացի Երևան ու
մնաց հետ գալու գումար, օրինակի համար, հա ասում։ Բայց ես գիտեմ, ես ով եմ։ Ու իմ ով լինելը կամ քո ով լինելը կախված չի նրանից կամ քո հարուստ կամ աղքատ լինելը կախված չի նրանից քո գրպանում գումար կա թե չէ։ Որտեվ հարստությունը կամ աղքատությունը սա մտածելակերպի հարց է։ Դու մտածում ես որպես հարուստ, դու մտածում ես որպես աղքատ։ Դու մտածում ես ինչպես հարուստ, դու մտածում ես ինչպես աղքատ։ Ու կապ չունի քո գրպանում գումար կա թե չէ։ Ու ես ունեմ որոշում։ Իմ նվերը պետք է լինի վայել հարուստի, որտեվ ես հարուստ եմ, ես թագավորի տղա եմ, թագավորի տղան աղքատ չի լինում։ Հասկանում եք սա։ Դուք թագավորի տղաներ ու աղջիկներ եք ստեղ նստած։ Ոնց կարա թագավորի տղան աղքատ լինի։ Ոնց կարա թագավորի տղան հիվանդ լինի։ Ոնց կարա թագավորի տղան տկար լինի։ Ոնց կարա թագավորի տղան անգրագետ լինի։ Ոնց կարա թագավորի տղան փնթի լինի։ Ոնց կարա թագավորի տղան տգետ լինի։ Չի կարա տենց բան լինի, հասկանում եք, որովհետև ինքը թագավորի տղա է։ Դուք պատկերացնում եք Տրամպի տղան փնթի։ Տգետ, աղքատ, հիվանդ։ Չեք պատկերացնում, չէ՞։ Հիմի Տրամպն է բարձր, թե մեր պապան։ Թե Աստված, որ ստեղծել է Տրամպին։ Մի հատ էլ օրհնել է, ասել է կտ ապաշխարի տղաս։ Ու ապաշխարել է մարդը։ Այդ մեզ ինչի է թվում, որ Ամերիկայի թագավորի տղան չի կարա, բայց տիեզերքի թագավորի տղան ու աղջիկը կարա, որտեվ դու չես հավատում խոսքին, այն ինչ որ խոսքն է ասում։ Տարիներ շարունակ մարդկանց մոտ տպավորություն է եղել, որ հավատացյալը պետք է աղքատ լինի, փնթի լինի, տգետ լինի, հիվանդ լինի։ Ես չգիտեմ այդ որտեղից է, բայց թող դա քանդված լինի մեր քաղաքում, մեր մարզում ու մեր երկրում Հիսուսի անունով։ Ամեն։ Թող հիմա տեսնեն, որ հավատացյալը հարուստ է, խելացի է, Դանիելի համար գրած ինքը 10 անգամ ավելի խելացի էր, քան թե իր կողքի մարդիկ։ 10 անգամ, դուք հասկանում եք այդ ինչա։ Հավատացյալը պետք է ավելի խելացի լինի, ավելի հաջողակ լինի, առողջ լինի, զորավոր լինի, հաղթող լինի։ Ամեն, սա է իմ ու համար, ինչի, որտև մենք թագավորի տղաներ ու աղջիկներ ենք։ Մեր պապան տիեզերքի թագավորն է։ Ու դու գիտես, որ դու թագավորի տղա ես։ Դու ասում ես իմ նվերը պետք է վայել լինի ու թագավորական։ Երբ որ գալիս ես Երևան, քեզ օրհնում են մի հատ գումար։ Ասում եմ, ես քեզ։ Ասում ես, հոպ, նվերը գումարը, հալելույա։ Գիտեք ինչի, որտեղ սկզբում խոսքն է, հետո է մնացածը։ Իսկ եթե դու մտածես սենց, դե ձեռս ինչ կա, տենց էլ կառնեմ 5000 դրամի նվեր, ոչ մեկ քեզ գումար չի օրհնում։ Ոչինչ որ մի քիչ կպնում եմ կրոնական ու սենց ինչ-որ սենց կարծրատիպերի, դրանք պիտի քանդված լինեն Հիսուսի անունով։ Ամեն։ Լավ, մի բան էլ խփեմ ու նոր գաղութենք։ Մենք սահմանափակված չենք աշխատավարձով։ Այն գումարով, որ ունենք, չպիտի սահմանափակված լինենք։ Մենք սահմանափակված ենք մեր մտածելակերպով։ Ինքն է մեզ սահմանափակում։ Իրականում քո ռեսուրսները անսահման են։ Որովհետև քո արքայությունը ընտեղ է։ Դու ընտեղի քաղաքացի ես։ Ուղղակի բարգավաճման համար կան քայլեր, որ դու պիտի մտնես անես։ Գիտես, ես սովորացնում եմ, ես եղբայրներին եմ սովորացրել, ես ինտերնետով եմ սովորացրել։ Ու գիտեք, ես ինչ եմ տեսնում։
որ մենք ուզում ենք բարգավաճենք, ոնց որ մենք ուզում ենք լողանք առանց լողալ սովորելու։ Մենք ուզում ենք լիճը անցնենք առանց նավակի։ Մենք ուզում ենք աճենք, մեր ֆինանսները աճեն, բայց մենք չենք ուզում ցանենք։ Մենք ուզում ենք աճենք, բայց մենք 10-րդ չենք տալիս։ Մենք ասենք չի լինի ասենց աղոթեմ Աստված ինձ $1 միլիոն տա։ Ես չգիտեմ մենք ինչ ենք ուզում, բայց կան քայլեր սիրելիներս։ Եկեք մտնենք, եկեք քայլենք Աստծո խոսքով։ Ունենանք այն ինչ որ Տերն ասում, ամեն։ Հալելույա Տեր, հալելույա, հալելույա Հիսուս, հալելույա, հալելույա Տեր։ Հիսուս, Հիսուս, Հիսուս։ Տեր քո խոսքն է ճշմարտությունը։ Ու այն ամենը ինչ որ քո խոսքում է գրված Տեր Հիսուս, սա բացարձակ ճշմարտություն է։ Մենք այսօր տեսանք քո խոսքում, որ մենք հարուստ ենք։ Մենք տեսանք քո խոսքում, որ մենք սուրբ ենք, մենք արդար ենք։ Մենք տեսանք քո խոսքում, որ մենք քո մեջ ենք եւ դու մեր մեջ ես։ Մենք տեսանք քո խոսքում, որ մենք քո մեջ ենք եւ նոր արարած ենք։ Մենք տեսանք քո խոսքում, որ մենք քո մեջ ունենք ներում Տերի մարգա ու գերբնական մատակարարում։ Մենք տեսանք քո խոսքում Տեր, որ մենք քո մեջ ունենք հարստություն Տեր ու բարգավաճում։ Մենք տեսանք քո խոսքում, որ մենք քո մեջ բժշկված ենք ու քո վերքերով բժշկված ենք եւ այս ամենը այն է, ինչպես դու ես մեզ տեսնում Տեր Հիսուս, ինչպես դու ես նախատեսել։ Ու մենք հիմա Տեր քո եկեղեցով ասում ենք այո քո խոսքին Տեր։ Օգնիր Աստծո հոգի, որ քո զավակները սովորեն վստահել քո խոսքին, քայլել քո խոսքի համաձայն, ապրել քո խոսքի համաձայն Տեր, շարժվել քո խոսքի համաձայն Տեր, ոչ թե նայենք թե ինչ են տեսնում մեր աչքերը, ոչ թե առաջնորդվենք մեր տեսածով, մեր զգացողությունով, մեր զգացածով Տեր, այլ քո խոսքով Տեր, հիմք վերցնելով ոչ թե այն ինչ տեսնում ենք, որովհետև ինչ որ տեսնում ենք ժամանակավոր է Տեր, այլ հիմք վերցնելով այն ինչ որ քո խոսքն է ասում Տեր Հիսուս։ Իսկ քո խոսքը ասում է, որ մենք արդար ենք, քո խոսքը ասում է, որ մենք զավակ ենք, քո խոսքը ասում է, որ մենք ժառանգ ենք, քո խոսքը ասում է, որ մենք սուրբ ենք, քո խոսքը ասում է, որ մենք հաջողակ ենք, քո խոսքը ասում է, որ մենք հաղթող ենք, քո խոսքը ասում է, որ մենք բժշկված ենք, քո խոսքը ասում է, որ մենք հարուստ ենք, ու սա այն ամենն է, ինչ որ քո խոսքն է ասում Տեր։ Օգնիր Տեր, եկեղեցուն օգնիր ամեն մեկին Տեր, որ ապրեն, շարժվեն քո խոսքին վստահելով Տեր Հիսուս, քայլեն քո խոսքին վստահելով Տեր Հիսուս, քո խոսքը հիմք ունենալով Տեր, որ սովորեն մտորել քո խոսքի շուրջ Տեր, քո խոսքի մասին Տեր։ Հալելույա Հիսուս։ Սիրելի հավատացյալներ, ձեր նվիրատվությունները կարող եք փոխանցել Եղեգնաձորի կյանքի խոսք եկեղեցի Հայաստանից հետևյալ հաշվեհամարով։ Իսկ արտերկրից կարող եք փոխանցել հետևյալ բանկային SWIFT կոդով եւ հաշվեհամարով։ Շնորհակալություն ձեր աջակցության եւ նվիրատվության համար։ Աստված առատապես օգնի եւ զորացնի ձեզ։